այսօր հունիսի 1-ն է նորից, երեխաների պաշտպանության միջազգային օրը, դպրոցը իր ավանդական ձևով նշում է, կառավարչական կարգավիճակը ցուցահանդես, և նաև պատերի գեղարվեստական ձևավորումը, մեծ թվով մասնակիցներ են, ու շատ-շատ ուրախ եմ, որ ամեն տարի այսօր կարողանում ենք նման միջոցառում կազմակերպել, որովհետև այսօրը նաև յուրօրինակ հաշվետվություն ա երեխաների առջև, ինչ են կարելի իրենց համար այս մեկ տարվա ընթացքում, ինչքան են կարողացել փոխել աշխարհը իրենց համար լավը դեպի։ Փորձում ենք այս ձևով ուրախ անցկացնել։ Դպրոցը նաև այս ամեն տարի հունիսի 1-ին ավանդույթի համաձայն համայնքի որևէ խաղահրապարակ ընտրում է պատը և սկսում է ձևավորում։ Այս տարի Լեպսուսի 4-րդ և 6-րդ շենքերի խաղահրապարակի պատերը կկարեցինք հայկական ժողովրդական հեքիաթների հերոսներով, որոնք իրենց հերթին և դաստիարակչական են և էլ աչքի համար ավելի հաճելի։ Էլի երեխաների ձեռքերով արվում, մեր սաների ձեռքերով արվում, որը համայնքի համար կարծում շատ կարևոր դեր է։ Իրենք իրենց ձեռքով մասնակից են լինում համայնքի ձևավորմանը։